Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդը գրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Արգարժան պարոն նախագահ, ունեմ մի այսպիսի տպավորություն, որ նամանավան ցածր սոցիալական և մտավոր շերտերում ձեր անձի հանդեպ բավականին լուրջ թույն է ներարկված։ Ոստիկանության նախկին մայոր եմ Թոշակյանցած և բավական ինտենսիվ ձևով զբաղվում եմ խաղողագործությամբ։ Հիմա երկու ոլորտում էլ ես տեսել եմ առաջընթաց, ես տեսել եմ, որ կուզեմ հիշեցնեմ, եթե կային ոստիկանության աշխատողներ ստեղ, որ մենք աշխատավարձ չէինք ստանում մինչև ձեր գալը 7-8 ամիս, գալուց հետո քիչ-քիչ սկսեցինք ստանալ, կոչումները պարբերաբար ուշանում էին համատարած, թե ոնց էինք ստանում։ Դա շատ հստակ կարգավորվեց ձեր գալու ժամանակ, ճիշտ է, պաշտոններ նշանակելու հետ կաված խնդիրը պահպանվեց, բայց կոչումները ժամանակին ստանալը կարգավորվեց հստակ։ Նույն խաղողագործության ոլորտում վերջերս իմ հետ վիճում եմ, որ խաղողագործությունը, բավական ագրեսիվ ձևով եմ վիճում, որ խաղողագործությունը, խաղողը մթերվել է ավելի լավ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, քան ձեր ժամանակ։ Ես արդեն չէի կարում հասկանալ, ո՞նց բացատրեմ։ Նայեք, ես գիտեմ, որ այդպիսի տրամադրություններ մեր ժողովրդի մոտ փորձել են ձևավորել, ինչ որտեղ հաջողվել է, ինչ որտեղ ոչ, բայց բավական երկար տարիներ այո այդ քայլերը ձեռնարկում էին։ Եվ չեմ ուզում հիմա կոնկրետացնել, թե ում կողմից, բայց այնպես ստացվեց, որ միշտ մարդկանց մոտ մտահոգություն կար, որ ես կարող եմ վերադառնալ, թեկուզ այդպիսի նպատակ իրականում չեմ ունեցել, երևի դուք նկատել եք, որ 10 տարուց ավել որևէ քաղաքական ակտիվություն ես չեմ ցուցաբերել, բայց այդ մտահոգությունը մարդկանց մոտ կար և հենց բավական մեծ ջանասիրությամբ փորձում էին բոբոյի կերպար ձևավորել, որ բոլոր մեղքերի, բոլոր ինչ-որ բարդությունների մեղավորը ես էի։ Հիմա պետք է փորձենք ճշմարտությունը ներկայացնել։ Ես այն ժամանակ տարեկան 1-2 անգամ ինչ-որ հայտարություններ էի անում, հետո տեսնում էի, որ ուղղակի դու 1 հայտարություն ես անում, որ դա այդպես չի, և տեսնում ես, որ սենց հարյուրավոր նոր բան են քովրա, նոր շարրեր են, այսպես ասենք, քովրա կախում, և հետո որոշեցի հետևյալը, ասի ես թույլ չեմ տա, որ որևէ մեկը իմ օրակարգը ձևավորի։ Ուղղակի ասել եմ, ինչ ուզում են ասեմ, ես իմ կյանքով եմ ապրում, իմ ծրագրով եմ ապրում, և պատրաստ չեմ թույլ տալ, որ որևէ մեկ քաղաքական ուժ կամ անձինք իրենց ֆոբիաները սենց բավարարելու համար պետք է ինձ օրակարգ թելադրեն, որ ես մտնեմ, ամեն օր սկսեմ արդարանալ, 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 և այնտեղ, որտեղ արդարանալու կարիք չկա։ Լրիվ համամիտ եմ։ Խաղողի մթերում այո սկսվեց, հենց կազմակերպած մթերումը սկսվեց հենց իմ ժամանակ։ Ոչ միայն խաղողի, տոմատի, ես ուղղակի հիշեցնեմ 97 թվին և նույնիսկ 98 թվի սկզբից երևի տարեկան քանի դեպքեր են եղել, և որ այդ թված արդեն են բանը, պամիդորները բերում էին խորհրդարանի դարպասների դիմաց, թափում էին, ուղղակի մի խայտառակ վիճակ էր։ 1 ասեպտիկ վերամշակման գործարան չկար Հայաստանում, գոնե 1-ը, որ կարողանային այդ տոմատի պաստան սարքել և արտահանել, ուղղակի չկար։ Եվ այն, ինչ որ ձևավորվեց, ձևավորվեց հենց այդ տարիներին, կառավարության լուրջ ջանքերով և անձամբ իմ ներգրավվածությամբ։ Հիմա ընդունում եմ, ճիշտ եք ասում, պետք է փորձենք մարդկանց համոզել։ Հեշտ չի լինելու, դժվար է լինելու։ Գիտեք, տեսակ կա մարդկանց, որ իմ բան գլուխն ա մտնում, հետո սենց այդ ադբույն այդ մալատոկով էլ ա դժվար հանել, բայց համբերատար պետք է, սենց համբերության պետք է մարդկանց այդ աշխատել, մեր քույրեր եղբայրներն են, հող են մշակվում, ինչ-որ ընտանիք են պահում, տուն երեխա են մեծացնում։ Ուզեմ մեր հանրության էլ մի բառ ուղղակի կներեք, որ շատ եթե բաղացեցի, մեր ժողովրդին եմ ուզում դիմեմ, ժողովուրդ, մեզ, չգիտեմ, սուտ սրբեր, չգիտեմ, ինչ-որ լուսապսակներով մարդիկ մեզ պետք չեն, իմ կարծիքով մեզ պետք է խելացի
ուժեղ նախագա, որը կարողանա ճշնամու աշկերի մեջ նայի ու ճշնամին իր աշկերը փախցնի։ Ես ստենց եմ պատկերացնում։ Դուք երկու մի փոքր դրվակ բերեցիք, որ միանգամից կարգավորվեց աշխատավարձերի, կոչումների եւ այլ, ասեմ, որ երկրում կա լուրջ կառավարման ճգնաժամ։ Եվ դա նրանից է, որ իշխանական ղեկին նստել են մարդիկ, որոնք պատկերացում չունեն մեծ համակարգերի կառավարումից։ Այստեղ վստահ եղեք, որ այս պարագայում, այս թիմի գալու հետ միասին դուք տեսնելու եք ժամացույցի պես աշխատող պետական համակարգ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։